Արտերկրից շարունակվում է աննախադեպ ծավալի գումարների հոսքը դեպի Հայաստան ֆիզիկական անձանց հաշիվներին։ Կենտրոնական բանկի հրապարակած տվյալով հունիսին քաղաքացիների հաշվին փոխանցվել է 597.786.000 դոլար։ Սա 3 անգամ ավելի է նախորդ տարվա նույն ամսվա ցուցանիշից, իսկ մինչ այս ռեկորդային համարվող ընթացիկ տարվա մայիսի համեմատ շատ է ավելի քան 185 միլիոն դոլարով։ Գումարի գերակշիռ մասը 452 միլիոն դոլարը Ռուսաստանի դաշտությունից է փոխանցվել, 62 միլիոն դոլարը Միացյալ Նահանգներից, մնացածն այլ երկրներից։ Մարտից հունի ժամանակահատվածում 4 ամիսներին Ռուսաստանից Հայաստան դրամական փոխանցումները միայն ֆիզիկական անձանց գերազանցել են 1 միլիարդ դոլարը։ Այն դեպքում, երբ որ վերջի 2 տարիների տարեկան ծավալը 900 միլիոնը չի գերազանցել։ Մասնագետների գնահատմամբ սրան նպաստել են մի քանի գործոններ. Հայաստան եկած Ռուսաստանի քաղաքացիներն են գումար ստանում, արտերկրում բնակվող մեր հայրենակիցներն են փոխանցում կատարում մեր երկիր, որոշ բիզնեսներ իրենց միջոցները տեղափոխում են Հայաստան։ Փողի հոսքը դա լավ է։ Եթե փողը գալիս է, դա նշանակում է ինչ-որ դրական բաներ տնտեսության մեջ կա։ Կարելի է դնել, վերլուծել, ավելի խորը ուսումնասիրել, հավանաբար բանկային համակարգի կառուցման մասին ծավալ։ Չնայած արտարժույթի մեծ հոսքը նպաստում է դրամի արժևորմանը եւ վնասում արտահանողներին, այնուամենայնիվ ըստ մասնագետների դրական կողմերն անհամեմատ շատ են։ Ամենատարբեր ոլորտներում մենք ունենք տնտեսական ակտիվություն, բավականին բարձր մակարդակ, մենք ունենք համավարակից հետո զգալիորեն նվազած ծառայությունների ոլորտ, կացության կազմակերպումը, սննդի կազմակերպումը, այլ ուղություններում եւս այստեղ որոշակիորեն լրացնելու բանկա աշխարհգրիքի շուկայում որոշակի, այսպես հավելյալ աշխուժություն է նկատվում, ներդրումների առումով որոշակի ներդրումային աշխուժություն կա։ Կառավարության ֆինանսատնտեսական հատվածի պատասխանատուները պետք է քայլեր ձեռնարկեն, որ այս միջոցները հավելյալ արժեք ստեղծեն երկրի տնտեսության մեջ, նշում է Բագրատ Ասատրյանը։ Պետք է խրախուսել, որ այս փողը, այս ավելցուկը գնա դեպի տեխնոլոգիաների ներմուծումը, ներդրումային միջավայրը երկրում պետք է փոխվի, որ մասնավորը շահագրգռված լինի, քանի որ դոլարի էժան դոլար կա շուկայում, մասնավորը շահագրգռված լինի տեխնոլոգիաներ ձեռք բերել, ներմուծել եւ գործունեություն ծավալել Հայաստանում։ Ընդհանուր առմամբ այս տարվա առաջին 6 ամսում արտերկրից ֆիզիկական անձանց հաշվին փոխանցվել է 1 միլիարդ 870 միլիոն դոլար։ Մասնագետները վստահ են, առաջիկա ամիսներին բարձր տեմպը կպահպանվի։ Նիկոլայ Ավետիսյան, Հակոբ Թումանյան, Լուրեր։